Հարգելի գործընկերներ, բարև ձեզ։ Իմ անունս Էդգար Դավթյանը, ես Best Western Premier White Garden հյուրանոցի համահիմնադիրն եմ եւ կոմերցիայի տնօրենը։ Եվ այսօր ուրախ եմ ձեզ ներկայացնել մեր պրոյեկտը, մի քիչ պատմել մեր հյուրանոցի մասին, մեր առաջարկի մասին, կփորձեմ պատասխանեմ ձեր, եթե ոչ բոլոր, 90% հարցերին։ Կուզեմ նշեմ, թե մենք ընտրել հենց վիդեո ֆորմատը, առաջ հերթին հարգելով մեր ներդրողների ժամանակը, որովհետև համարում ենք ճիշտ, որ ավելի լավ է մի անգամ մենք մանրամասն 40 րոպեում ներկայացնենք սաղ պրոյեկտը, պատասխանենք ձեր 90% հարցերին, որ ձեր մոտ արդեն ընդհանուր պատկերացում ստեղծվի այս պրոյեկտի շուրջ, որ դուք կարողանաք արդեն ճիշտ որոշում կատարեք։ Հարգելի ներդրողներ, եկեք ժամանակ չկորցնենք ու սկսենք։ Այսօր դուք մենք քննարկենք մի քանի կարևոր կետեր, մենք պատմենք մի քիչ մեր պրոյեկտի մասին, մենք պատմենք մեր թիմի մասին, պատմենք ընդհանուր մեր համագործակցության մասին Best Western-ի հետ, պատմենք ֆինանսական եւ իրավաբանական հարցերի շուրջ հարցերի պատասխանը կտամ եւ արդեն ավելի մանրամասն կներկայացնեմ ոնց կարելի է ամրագրել հյուրանոցային ապարտամենտները մեր հյուրանոցում։ Հարգելի գործընկերներ, սկսենք։ Երկու բառով Best Western Premier White Gardens-ը ընտանեկան 4 աստղանի հյուրանոցային սպա համալիր է, որը գտնվում է Դավթաշնից ընդամենը 10 րոպե հեռավորության վրա դեպի Եղվարդ քաղաք։ Կոմպլեքսը կառուցված է 140 ապարտամենտներից, տարածքում գտնվում է սպա համալիր, ռեստորան, կինոթատրոն, կոնֆերենց զալ, 2000 քառակուսի մետր այգի, խաղարապարակներ եւ շատ մեծ ինֆրաստրուկտուրա լիարժեք հանգստանալու համար մեր հյուրերի։ Ոնցպես նախկին սլայդում նշեմ, այս սլայդում ես մանրամասն ներկայացնեմ, ոնցպես նշել եմ կոմպլեքսը 140 ապարտամենտներից է կառուցված, ընդհանուր հողի մակերեսը 6500 քառակուսի մետր է, կոմպլեքսը գտնվում է 10 րոպե Երևանից հեռավորության վրա, կոմպլեքսը ղեկավարվում է Best Western-ի կողմից, նշեմ, որ Best Western-ը top 10 միջազգային ցանցերի ցուցակում է գտնվում ու ղեկավարում է 4700 հյուրանոց սաղ աշխարհում։ Երկու բառով նկարագրեմ ընդհանուր կոմպլեքսի դիրքը։ Կոմպլեքսը ունի 4 կողմերից շատ գեղեցիկ տեսարան, դիմացը Արարատն է, Աչյանը Արագածը, հետևը Արայլերը, Ձախյանը Հատիսը։ Կոմպլեքսը կառուցված է երկու հատ հյուրանոցային շենքերից, առանձին գտնվում է սպա համալիր, նաև տարածքում կա 2000 քառակուսի մետր այգի, տարածքում նաև կա ռեստորան, կոնֆերենց զալ, սպա համալիր, ֆիթնես կենտրոն, 5 հատ երեխեքի համար, 5 հատ խաղարապարակային սենյակներ, առանձին երեխեքի համար խաղարապարակային սենյակներ, նկուղներում գտնվում է պայստարանները եւ գինու պայստարանները։ Անցնենք մյուս սլայդին, ոնցպես նախկին սլայդում նշեցին, կոմպլեքսում շատ մեծ ինֆրաստրուկտուրա է, երկու հատ հյուրանոցային շենք, մի շենքում 80 ապարտամենտ, մյուսում 60, որովհետև մյուս շենքում առաջի հարկը բնակելի չի, այնտեղ կեսը ռեստորան, կեսը կոնֆերենց զալ է, երկու հատ բասեյն մեծերի համար ու երեխեքի համար, երկու հատ ջակուզի, երկու հատ սաունա, խոտաբույսային եւ խամամ, ռեստորան, կոնֆերենց զալ, երեխեքի համար խաղարապարակներ, ամֆիթեատր, այգի 2000 քառակուսի մետր, գինու պայստարաններ եւ 5 հատ փակ խաղարապարակային սենյակներ։ Բաց նրանից ունենք պարքինգ ավտոների կայացնելու համար եւ ուրիշ հատվածներ մեր տարածքում էլ կան։ Երկու բառով նկարագրեմ տեղը, որտեղ է գտնվում է Դավթաշենից 10 րոպե հեռավորության վրա, Եղվարդի ամենասկիզբը, Զովոնին անցնում եք, մտնում եք դեպի Եղվարդ, Եղվարդի ուկազատել 100 մետր չհասած, թեքվում եք աջ, մի 300 մետր առաջ անում եք, այնտեղ գտնվում է մեր հողատարածքը։ 4 կողմերից ունենք գեղեցիկ տեսարան, դիմացը Արարատ, Աչյանը, Արագած, հետևը Արայլեր, Ձախյանը, Հատիս։ Նշեմ, որ մեզանից մի 200 մետր հեռավորության վրա գտնվում են ավտոբուսի կայարանը, որտեղից դուք կարաք շարժվեք ավտոբուսներով դեպի Երևանի ցանկացած ռայոն, ամեն 15-20 րոպե ավտոբուսները շարժվում են, ու նաև նշեմ, որ մեզանից 5 րոպե հեռավորության վրա գտնվում է Եղվարդ քաղաքը, որտեղ ամեն ինչ կա, հա, խանութներ, սուպերմարկետներ, Երևան City, հիվանդանոցներ, դպրոցներ, մանկապարտեզներ եւ մնացածը։ Մի կարևոր կետ նշեմ, բավականին շատ հարցնեք մեկ դրե Եղվարդը հյուրանոցի կառուցելու համար, իրականում նա մեկ չենք ընտրել, նա Best Western-ի պահանջարկներ, խի որովհետև ամենադեմից պրոյեկտը պիտի կառուցվել Լոռիում, հենց մոտ 2 տարի առաջ, ու մենք շատ սիրուն նովատարածք ենք գտել Դենդրապարկից 5 րոպե հեռավորության վրա, ուզում ենք այնտեղ կառուցենք հյուրանոցը ու մենք դիմել ենք միջազգային հյուրանոցային օպերատորներին, որովհետև մեր նախագիծը հետևյալն էր, որ մենք կառուցում ենք հյուրանոցը միջազգային հյուրանոցային ցանցի ստանդարտներով, իսկ արդեն ղեկավարում անում են իրանք ստանդարտներով։ Ու քննարկման ժամանակ իրանք մեզ բացել են հետևյալը, որ եթե մենք մեր համար ենք հյուրանոց կառուցում, ոնցպես անձնական ցանկացած տեղ կարանք կառուցենք, բայց եթե մենք կառուցում ենք հյուրանոց, որտեղ ապարտամենտներ պիտի վաճառվեն, հյուրանոցը պիտի Կներեք, հյուրանոցը պիտի լինի Երևանից 10 րոպե հեռավորության վրա խի, որովհետև մենք ունենք տարեկան 2.2 միլիոն տուրիստ, որոնցից 1.8 միլիոնը բնակվում է Երևանում։
Այսինքն եւ ռուս ընտանիքը 3 շաբաթով գալիս է Հայաստան ապրի, ինքը չի դու 3 շաբաթ ապրի Ծաղկաձոր, թե կամ Լոռի, թե կամ Սևան, թե կամ Դիլիժան, հա։ Ինքը 3 շաբաթ ապրում է Երևանում, Երևանին մոտիկ քաղաքում, հա, Երևանից ոչ հեռու, մինչև 10-15-20 րոպե հեռավորության վրա, իսկ արդեն մի օր ինքը կարող է գնա հանգստանա Լոռի, մի օր գնա, չգիտեմ, հանգստանա Սևան, մի օր գնա Դիլիժան, մի օր գնա Ծաղկաձոր։ Ու իրանց պոզիցիան հետեւյալն է, որ կառուցել այսքան մեծ կոմպլեքս, որի արժեքը մոտ մի 10 միլիոն դոլար է Լորիում ու սա ստավք են դնել դրա վրա, որ մարդը մի օրով կգա Լորիկը հանգստանա, մի քիչ խելամիտ չէ, այտենց ասենք, որովհետև ամենաճիշտ տարբերակը, եթե մենք ուզում ենք ունենանք բարձր Զագրոսկա հյուրանոցում, մենք դի քաղաքի մոտիկ ունենք։ Ու մենք այն լավ ալտերնատիվ անենք 90% հյուրանոցների դիմաց, որոնք գտնվում են Երևանում, բայց ոչ մի ինֆրաստրուկտուրա չունեն, հա։ Ասենք այսօր դուքսան բուկինգով Երևանում եւ Երևանից 20 րոպե հեռավորության վրա 113 հատ հյուրանոց կա բուկինգով, որը Յանեմ համարվում է 4 աստղանի, հա, տենց ասեմ մի քիչ։ Խիմ տենց ասում Յանեմ, որովհետև 4 աստղանի հյուրանոցը միջազգային ցանցի ստանդարտներով չի կարա չունենա բասեին։ Իսկ այդ 113 հյուրանոցից մենակ 9 հատը ունեն բասեին։ Խիա տենց, որովհետև Հայաստանում հələ չեն գործում եվրոպական հյուրանոցների ստանդարտները, իրանք սկսել են գործել օգոստոսից ու արդեն օգոստոսից այդ սա հյուրանոցները, որ ներկայային բուկինգում համարվում են 4 աստղ, սա իրենց աստղները իջեցնելու են, որովհետև արդեն օգոստոսից սկսած Հայաստանում սկսում է եվրոպական հյուրանոցային ցանցերի ստանդարտների համարակալումը եւ աստղների արդեն բաժանումը էլ ու արդեն վաղտվանից սկսած մեծամասնություն հյուրանոցները մոտավորապես 90% հյուրանոցները արդեն պարտավորված են լինելու նշել այնքան աստղ, ինչքան իրանք իրականում համապատասխանում են։ Հենց նրա պատճառով մենք իդոգում եկանք արդեն Երևանին մոտիկ սկսենք հող ման գալ, իրականում բավական երկար ժամանակ, մոտ մի 7 ամիս հող ենք ման գալիս, որովհետև պահանջարկների ցուցակը միջազգային օպերատորների կողմից բավականին շատ է։ Ասենք բացեն այս որ հողատարածքը դինի Երևանից 10 րոպե հեռավորության վրա, նշեմ նաև խիտ հենց 10 րոպե հեռավորության վրա, որտեղ մինչև 20 րոպե հեռավորության վրա հյուրանոցները Booking-ով Airbnb-ին բերում են ոնցպես Երևան, հա։ Դրա համար շատ կարևոր է քաղաքի մոտիկ լինել ու բացի այդ կետից կա նաև մի 30 հատ առանձին պահանջարկ ասենք օրինակի համար գլխավոր տրասից հողատարածքը պիտի 300 մետր հեռավորության վրա բայց տրասին քիպ մոտիկ չլինի դες պիտի ինչ որ զազոր լինի բուֆեր որ տրասի դենը չխանգարի մարդկանց 5 րոպե հեռավորության վրա տնի հիվանդանոցը 500 մետր հեռավորության վրա տնի սուպերմարկետը քաղաքից 10 րոպե հեռավորության վրա հարթ հողատարած կոմունիկացիաներով սիրուն տեսարանով հասարակական նշանակությամբ ու ասենք եթե մեկը իմ դիտողներից արդեն ունեցել է Հայաստանում փորձ հող գտնելու դուք իմ կարծիքով լավ գիտեք ինչքան դժվար է Հայաստանում այն էլ հաշվի առնելով որ այդքան շատ կրիտերիաներ կան հա հող ընտրելուց ու դրա համար մի 7 ամիս հող եք համաձայնեցնում իմ կարծիքով չկա տենց հող որը Երևանից 20 րոպե հեռավորության վրա է որը 5000 քառակուսի մետրից մեծ է ու մենք այդ հողը չենք դիտել սա հողը դիտել ենք ամեն մի հողը ունեցել է իր պլյուսը մինուսը ու իտոգում հաշվի առնելով սա պլյուսները մենք ընտրել ենք այս հողատարածքը որտեղ ինքը չեմ ասեմ որ սա կրիտերիաներին համապատասխանում է որտեղ անրեալ է գտնել հողը որ սա կրիտերիաներին համապատասխանի բայց 90% կրիտերիան ինքը համապատասխանում էր եւ Best Western-ը իտոգում այս հողատարածքը ընտրեց եւ մենք այնտեղ կառուցում ենք մեր հյուրանոցը Նաև առանձին ուզում եմ նշեմ խինք մենք ընտրել հենց Best Western-ը ոնցպես գործընկեր ու իրան ենք փոխանցում հյուրանոցը մի քանի կարևոր կետեր կան, նշեմ, որ մենք ամենադեմից շփվում ենք սա հյուրանոցային օպերատորների ինչքան որ вообще կա, Hilton, Marriott, Best Western, Wyndham, Ibis, Ribas Hotel, Cosmos, Vertical Group, вообще ինչքան դուք ճանաչում եք միջազգային հյուրանոցային օպերատորներ, մենք սա հետ շփվել ենք։ Ու մի քանի կարևոր կետեր կա, մենք հետոգում մեր համագործակցությունը ստեղծում Best Western-ի հետ։ Առաջի հերթին Best Western ունի արդեն 70 տարվա պատմություն, աշխարհում ղեկավարում է 4700 հյուրանոց 120 երկրում եւ ընդհանուր ղեկավարում է 500,000 հյուրանոցային ապարտամենտներից ավել ապարտամենտներ։ Նշեմ, որ Best Western-ը մտնում է top 10 միջազգային ցանցերի ցուցակում, տարեկան Best Western-ի հյուրանոցներում հանգստանում է 100 միլիոն հյուրերից ավել եւ ներկայային ընկերության տարեկան շրջանցությունը 10 միլիարդ դոլարից ավել է եւ ընկերությունը աշխատում է 480,000 հոգու աշխատող։ Բացի դրանից ուզում եմ նշեմ, որ Best Western-ը բացի այդ սա ֆակտորներ հաշվի առնելով երկու էլ շատ կարևոր կետ կա մենք ընտրել Best Western-ը Գետից մեկը նա է, որ իրանք մեզ գնահատել են ամենաբարձր ձևով, մենք մյուս սլայդում դրա մասին խոսանք, եկեք մի անգամ մյուս սլայդն անցնենք, հա։ Best Western ունի 3 հատ կատեգորիա բրենդ, կա սովորական Best Western, կա Best Western Plus ու կա Best Western Premier։ Օրինակի համար Սևանում, եթե մեկը հանգստացել է, կտենակ այնտեղ կա Best Western հյուրանոց, սովորական եթե հյուրանոցը կոչվում է Best Western, նա 3 հաստեղանի հյուրանոց է։ Եթե հյուրանոցը կոչվում է Best Western Plus, նա 4 հաստեղանի է, եթե հյուրանոցը կոչվում է Best Western Premier, նա 4.5 հաստեղանի հյուրանոցային համարիր է։ Ասենք օրինակի համար Սևանում սովորական Best Western հյուրանոցը, հրապարակի կողքի հյուրանոցը Կոնգրես հոթելը, որ ամերը բանկի կողքն է, տեսած կլինեք կարմիր գույնի 4 դոլի 5 արկանի շենք է,
ինքը կոչվում է Best Western Plus, մենք կոչվում ենք Best Western Premier։ Մենք մի կատեգորիա համարվում ենք ավելի բարձր ու նաև նշեմ մի քիչ գովամ, որ մենք առաջի հյուրանոցն ենք Հայաստանում հենց Best Western Premier, հենց Premier մակարդակի։ Ու ես շատ հպարտ եմ նրանով, որ մեզ ամենաբարձր ձևով ենք գնահատել, որտեղ մենք շատ դժվար ճանապարհ ենք անցել մինչև այն փուլը որտեղ մենք այդ փուլում գտնվում ենք, շատ ժամանակ ենք ծախսել, շատ ուժ ենք տրամադրել եւ ես շատ ուրախ եմ, որ մեզ ամենաբարձր ձևով են գնահատել Best Western թիմը։ Ու առանձին կուզեմ նշեմ, որ ընդհանրապես Best Western ընկերության հետ համագործակցել է իմ հետ առանձին հաճույքը, խի որովհետեւ Հայաստանը պատկանում է իտալական օֆիսի Best Western-ի ու մեր սա տնօրենությունը իրանք իտալացի են ու առաջին իրանք շատ նման են հայերին մենտալիտետով ամեն ինչով եւ շատ տենց եթե կարելի ասել ջանասեր ջիգերով ժողովուրդ են, հա, եթե տենց կարելի ներկայացնել, в общем իրանց այդ լեզու գտնելը բավական հեշտ էր ու այդ սա ֆակտորները հաշվի առնելով ընկերության մասշտաբը, ընկերության պատմությունը, ընկերության փորձը, իրանց վերաբերմունքը, իրանց գնահատական այդ սա ոսպես այս կարևոր կրիտերիաներն են, որ մենք արդեն դրեցինք best test-ը ոնցպես ապագա հյուրանոցի ղեկավարման համակարգ, հա։ Կուզեմ երկու բառով նկարագրեմ եւ ցույց տամ կոմպլեքսի ֆասադը եւ ինտերիերը, դա շենքերի տեսքն է, շենքերը մեր մոտ 4 հարկանի են, առաջի հարկերը ունեն բալկոն, բայց մենք տալիս ենք դիմացի տերասա, երկրորդի 4 հարկ բնակարանները արդեն ունեն բալկոն երկու տիպի, թե կամ ամբողջովին բաց բալկոն, թե կամ լոջի բալկոն, որտեղ լուսամուտը մինչև բացվում է ու փակվում է։ Առանձին կուզեմ նշեմ մեր գեղեցիկ այգին 2000 քառակուսի մետր, որտեղ կան խաղահրապարակներ, հանգիստի գոտիներ, երեխեքի խաղահրապարակներ, ֆոնտաններ, մինի գոլֆի դաշտեր, շատ կանաչապատ, շատ սիրուն տարածք է, շատ սիրուն լանդշաֆտի դիզայնով։ Առանձին ուզում եմ նշեմ մեր սպա համալիրը երկու հարկանի է 700 քառակուսի մետր է, առաջի հարկում ոնցպես նշել էի գտնվում է երկու հատ բասեյն, երկու հատ ջակուզի, երկու հատ սաունա, երկու հատ մասաժնի կաբինետ, երկրորդ հարկում գտնվում է 180 քառակուսի մետր ֆիթնես կենտրոն, 5 հատ փակ խաղահրապարակային սենյակներ, բիլիարդ, պինգ-պոնգ, երեխայի PlayStation-ի սենյակ, երեխեքի խաղահրապարակ։ Նաև տարածքում գտնվում է այս նկարներով կարակ դիտեք ռեստորանը եւ կոնֆերենց զալը առանձին ռեսեպշնի հատվածի նկարները կարակ դիտեք այս սլայդում ու նաև նշեմ որ ապարտամենտները ամբողջովին կահավորված տեխնիկայով դիզայներական վերանորոգումով են հանձնվում, որը համապատասխանում է Best Western-ի ստանդարտներին։ Ամբողջովին կահավորված, դեզանից ոչ ոք չի պահանջվում իրանցին ապարտամենտներում գնել, մինչև վերջի սրբիչը արդեն ապարտամենտներում կան հարգելի գործընկերներ։ Անցնենք մյուս սլայդին, երկու բառով նկարագրեմ ով է այս պրոյեկտի շուրջ կանգնած, որ ընկերություններն այս պրոյեկտի կառուցում։ Այս պրոյեկտի շուրջ կանգնած են 3 հատ ընկերություն, առաջին ընկերությունը Sipshen-ը, երկրորդը Durian-ը, երրորդը White Garden-ը։ Եկեք ամեն մեկի մասին քիչ պատմեմ։ Sipshen-ը նա Հայաստանի ամենամեծ էկոտների գործարանն է, որը գտնվում է Չարբախում, որը ամեն ամիս արտադրում է 50-ից ավել առանձնատուն։ Նշեմ, որ կոնկրետ այդ ընկերության արտադրությունը ոչ մի կապ չունի մեր հյուրանոցի հետ, մեր հյուրանոցի կառուցումը սահմանների բետոնից, բայց Sipshen ընկերությունը այս պրոյեկտում գլխավոր ներդրողն է։ Sipshen ընկերության ֆինանսական միջոցներով սա հյուրանոցը կառուցվում է, գնային խոհատարածքը, կատարում է շինարական գործերը եւ սա ֆինանսավորումը կատարում է Sipshen ընկերությունը։ Մեր գլխավոր կառուցապատողը Durian Group ընկերությունն է, որը 20 տարուց ավել ունի փորձ Հայաստանում բարձրահարկ շինությունները կատարելու, տարբեր տիպի բնակելի, կոմերցիոն շենքեր կառուցելու 150-ից ավել պրոյեկտ է կառուցել այս 20 տարվա փորձի ընթացքում, 200,000 քառակուսի մետրից ավել բնակելի տարածքներ է կառուցել մեր կառուցապատողը եւ առանձին ուզում եմ նշեմ, որ մեր կառուցապատողը ունի ամենաբարձրահարկ շինարական լիցենզիան, առաջի կլասի լիցենզիան, որը իրականում Հայաստանում ունի կարող է 4-5% կառուցապատողներ ընկերություններից։ Ու առանձին նշեմ մեր Wild Garden ընկերությունը, այս թիմն է, որը սա կոմերցիոն մարքեթինգային ղեկավարման փուլերով է զբաղվում։ Մեր թիմը White Garden-ի այս պրոյեկտը կարասը ստեղծել է, զբաղվում է իր մարքեթինգով, իր վաճառքներով, համագործակցում է միջազգային հյուրանոցային օպերատորների հետ եւ այս սա գործողությունները մեր թիմն է կատարում։ Մենք էլ բավական մեծ թիմա, բավական մեծ փորձ ունենք։ Սա մեր առաջի պրոյեկտը չէ, որ մենք արդեն ոնցպես մարքեթինգ ու մեկ էլ վաճառքի բաժնի ընկերություն որտեղ կատարում ենք, ու մենք արդեն լիարժեք փորձ ունենք այս պրոյեկտների շուրջ, որի մասին ես մյուս սլայդներում կպատմեմ մեր փորձի մասին։ Ամեն պրոյեկտի հետևը կանգնած են մարդիկ ու կուզեմ ներկայացնեմ գլխավոր թիմը, բարձրավոր թիմը մեր մոտ շատ մեծ է, ներկայային 40-ից ավել մասնագետ աշխատում այս պրոյեկտի շուրջ։ Չեմ կարող սաղանները թվարկեմ, որովհետև մի ժամ մենակ թվարկեմ մեր սաղ թիմի մասնագետների անունները եւ իրանց մասնագիտությունները, դրա համար թվարկեմ գլխավոր մարկանց այս պրոյեկտում։ Առաջին մարդը պարոն Չոբանյանն է, Աշոտ Չոբանյանն է, Աշոտ Չոբանյանը մեր տնօրենն է, գլխավոր ներդրողն է այս պրոյեկտում։ Պարոն Չոբանյանը միջազգային բիզնեսմեն է, որ ունի շատ մեծ գործարաններ Սան Պետերբուրգում, մյասակամբինատների այդպես ամենամեծ գործարանից մեկն է, Բուլղարիայում ունի գործարաններ, Հայաստանում ունի գործարաններ, կառուցել է 8 հատ հյուրանոց եւ շատ մեծ փորձ ունի բիզնեսում։ Մեր գլխավոր կառուցապատողը պարոն Դուրյանը, Վարդան Դուրյանը, Durian Group ընկերության տնօրենը,
Ոնցպես նշել եմ, արդեն 20 տարվա փորձ ունի պարոն Դուրյանը շնորհած ընթացքում, ունի ամենաբարձր շինական լիցենզիան եւ սա կառուցապատումը կատարում է պարոն Դուրյանը իր Դուրյան գրուպ ընկերությունով։ Իմ անունը Էդգար Դավթյանն է, ես 13 տարի զբաղվում եմ դիջիտալ մարքեթինգով եւ վաճառքներով, ղեկավարել եմ Ռուսաստանում խոշորագույն ընկերությունների մարքեթինգի դեպարտամենտներ։ Վերջի 6 տարի տեղափոխվել եմ Հայաստան։ Իմ կարծիքով իմ акցենտից զգացվում է, որ ես 27 տարի Ռուսաստանում ապրել եմ ու արդեն Հայաստանում ես զարգացնում եմ տարբեր պրոյեկտներ։ Իսկ ներկա պահին ես ղեկավարում եմ այս պրոյեկտում, ես համահիմնադիրն եմ եւ ղեկավարում եմ կոմերցիայի բլոկը, հա, մարքեթինգը եւ վաճառքը։ Եվ պարոն Բալյանը մեր գլխավոր ճարտարապետը, որ ունի շատ մեծ փորձ ճարտարապետության մեջ, կարամ ժամերով թվարկեմ իր կառուցված պրոյեկտները, մի քանի հատ թվարկեմ, ասենք Երևանի կուլտուրայի շենքը, նա պարոն Բալյանի աշխատանքն է, այսպես կարա ժամերով թվարկել իր պրոյեկտները, ով հետաքրքրված է, կարաք մի քիչ Google անեք պարոն Բալյանի մասին, իր աշխատանքի հետ ծանոթանաք, իր աշխատանքների հետ ծանոթանաք։ Երկու բառով նկարագրեմ մեր կառուցած պրոյեկտները, ոնցպես նշել եմ, երկու ժամ պետք է լինի, որ սաղ պրոյեկտները ներկայացնեմ, փորձեմ ներկայացնել տենց մի քանի կարևոր պրոյեկտներ, որ իմ կարծիքով ձեզ հետաքրքիր կլինի։ Սկսենք հյուրանոցային համալիրներից։ Առաջի պրոյեկտը, որ կուզեմ ներկայացնեմ, նա Forest Club Varna, սա հյուրանոցային համալիրը, որը գտնվում է Բալգարիա Վարնա քաղաքում։ Սա 3700 քառակուսի մետր հողատարածք վրա կառուցված հյուրանոցային համալիրը, որը 43 հատ ապարտամենտից է կառուցված, նաև տարածքում գտնվում է սպա համալիր, ռեստորան, կաֆե եւ մի քանի հատ առանձնատներ հանգստանալու համար։ Նաև ոնցպես կառուցապատող մենք կառուցել ենք Alex Village Resort հյուրանոցային համալիրը, որը գտնվում է Եգնաձորում, Վայոց ձորում, ես էլ եմ բնիկ Եգնաձորցի, իմ շատ մոտիկ ընկերներն են տնօրենները եւ շատ լավ աշխատացնում են հյուրանոցը, շատ հրաշալի կոմպլեքս է ստացվել, 9 հատ առանձնատուն, իր ռեստորանով, իր բասենով ու շատ սիրուն տեսարանով։ Կուզեմ ներկայացնել մի քանի բնակելի պրոյեկտներ, որ մեր ընկերությունը կառուցել է։ Առաջի պրոյեկտն է Ատոմինը պարկ կոմպլեքսն է, որը գտնվում է Մոսկովսկի օբլաստ Ռուսաստանում, Լյուբերց քաղաքում։ Սա շատ մեծ պրոյեկտ է, ընդհանուր բնակելի հատվածը 900,000 քառակուսի մետր է։ Մեր ընկերությունը այս պրոյեկտում կատարել է սաղ ինժեներական գործողությունները, լույսը, հոսանքը, ջուրը, լուսահոսանքը ջուրը, գազը, սա գործողությունները, կանաչապատումը, այդ սա գործողությունները, սա բլագաուստրոյստվան, հա, ռուսերեն որ ասեմ, սա բլագաուստրոյստը գործերը կատարել է մեր ընկերությունը։ Առանձին կուզեմ նշեմ մեր վերջի պրոյեկտներից, որ մենք կատարել ենք Հայաստանում, նա Ադմիրալ Իսակովը 12 կոտորակ 11 շենքն է։ Այս պրոյեկտում մեր գլխավոր կառուցապատողը հենց կառուցապատումով զբաղվում է եւ սաշնական գործողություններով։ Այս տունը 239 բնակարանից կառուցված եւ 150 հատ ավտոկայանատեղի համար առանձին հատված ունի։ Ինքը գտնվում է Երևանում, գտնվում է Երևան պարկի դիմացը։ Իմ կարծիքով հաստատ տեսած կնեք այդ շենքը։ Ու առանձին նշեմ մի քանի հատ կոտեջային համալիրներ, որը մեր ընկերությունը կառուցել է։ Առաջի պրոյեկտը նա Պակրովսկի վարոտը կոտեջային համալիրն է, որը գտնվում է Կլին քաղաքում։ Պրոյեկտը կառուցված է 32 առանձնատնից, իր բասենով, խաղարապարակներով, շատ սիրուն այգիներով եւ հանգստյան գոտիներով։ Ու առանձին կուզեմ նշեմ Ambient Park by Russian Seasons, սա ներկայացին տենց top 5, top 10, հա, եթե կարելի է ներկայացնել չափսերի առումով, ամենամեծ պարկատերներից է Մոսկովսկի օբլաստի։ Ինքը կառուցված է 114 հատ առանձնատնից, տարածքում կա արհեստական լիճ 12,000 քառակուսի մետր, չեմ սխալվում, ռեստորաններ, սպա համալիրներ, կինոթատրոններ եւ շատ մեծ ինֆրաստրուկտուրա լիարժեք հանգստանալու համար եւ կոմպլեքսը ղեկավարում է Russian Seasons ղեկավարող ընկերությունը։ Ոնցպես նշել եմ, մենք 20 տարվա ընթացքում կառուցել է 150-ից ավել բնակելի կոմերցիոն շենքեր, բարձակ շենքեր տարբեր երկրներում, Ռուսաստանում, Հայաստանում, Եվրոպայում։ Հարգելի գործընկերներ, անցնենք մի քանի կարևոր կետերին։ Առաջի կետը նա եկամտաբերությունը, միջին տարեկան եկամտաբերությունը կազմում է 10-ից 12,5% ու հաշվարկած է հետևյալ ձևով, ասենք ցանկացած միջազգային հյուրանոցային օպերատոր, կապ չունի նա Best Western-ը, Wyndham-ը, Marriott-ը, իրանք եւ որ սարքում են ֆինանսական աուդիտ, իրանք ունեն տարբեր սցենարիներ, հա, ոնց կարա հյուրանոցը աշխատի, կա վատագույն, կա ռեալիստիկ ու կա լավագույն սցենարիա։ Վատագույնը նա եթե տարվա ընթացքում 50% զագրոսկա ունի հյուրանոցը, 50%-ով աշխատում ինքը, ռեալիստիկը 70%-ն է եւ օպտիմիստիկը 90%-ն է։ Իսկ 10-ից 12,5% տարեկան եկամտաբերությունը հաշվարկած է այն պարագայում, եթե հյուրանոցը ունի վատագույն սցենարիով աշխատում, եթե հյուրանոցի հաշտակը 50% զագրոսկով է։ Պարզա որ մենք բավականին արուն ենք խափել ու շատ երկար ժամանակ ենք աշխատել այս պրոյեկտի շուրջ, որ կարողանանք այս տիպի մեծ ընկերություն բերենք Հայաստան, որ ինքը ղեկավարի այս կոմպլեքսը ու չենք նախատեսում, որ պրոյեկտը ունի 50% զագրոսկա, որովհետև դաժե Best Western ֆինանսական աուդիտի միջոցով իրանց երրորդ տարի աշխատանքից հետո իրանց պիտի դուրս գա 70% ու ավել զագրոսկի։
Բայց մեզ Best-Western տնօրինությունը արգելում է, որ մենք ձեզ ներկայացնենք ավելի բարձր եկամուտաբերություն, մեզ նշել են, որ մենք ձեզ պարտավոր ենք ներկայացնել ամենավատագույն սցենարին։ Դրա համար հարկերի գործընկերներ ներկայացնում են ձեզ ամենավատագույն սցենարին, նա տարեկան 10-ից 12.5% եկամուտաբերությունը, եթե հյուրանոցը ունի 50% զագրուսկա տարվա ռակուրսում։ Նա նշանակում է, որ ձմեռը вообще, չգիտեմ, 20-30% զագրուսկա է, ամառը 60-70%, միջին տարեկան 50% զագրուսկեն է։ Միջինը դուք ձեր գումարը հետ եք ստանում ներդրված 7-ից 10 տարվա ընթացքում, եկամուտը բաժանվում է 65-35 ձևով, որտեղ 65%-ը ներդրողների եկամուտն է, 35%-ը management ընկերությանը, Best Western-ի եկամուտն է, ու այդ 35%-ի մեջ մտնում են ամբողջովին ծախսերը հյուրանոցի ղեկավարելու համար, հա։ Նաև այդ գումարի մեջ մտնում է գույքի վնասը եւ կոսմետիկ ռեմոնտը։ То есть դուք փոխանցում եք Best Western-ին ու ոչ մի բանի մասին դուք вообще չեք մտածում, հա։ Դուք մենակ ստանում եք ձեր եկամուտը, ոչ մի ծախս դուք չունեք։ Նաև նշեմ, որ կապիտալի աճը 5 տարվա ընթացքում կազմում է 50%-ից ավել, ասենք պրիմիտիվ էկոնոմիկա ձեզ ասեմ, ներկապային քառակուսի մետրի արժեքը, եթե համեմատենք վերջի վաճառքի փուլի քառակուսի մետրի արժեքի հետ, արդեն տարբերությունը 60% է։ Բայց եթե հյուրանոցը չի սկսի գործել, իսկ հյուրանոցը սկսի գործել, իր գույքի արժեքը ելը սկսելու է աճել։ Նաև բացենց կուզեմ նշեմ, որ տարվա ռակուրսով հյուրանոցը պլանավորման ունի 35-ից 40 հազարից ավել հույր եւ առանձին մի կետ նշեմ, որ դուք ոնցպես գույքի սեփականատեր, մենք տալիս ենք կադաստրային վկայական, դուք կադաստրով գույքի սեփականատերն եք, ոնցպես սովորական բնակարանը, այստեղ հյուրանոցի ապարտամենտի կադաստրով սեփականատերն եք, դուք ունեք 3 տարբերակ, ոնց ձեր գույքը կարաք վարեք։ Դուք կարաք կնեք շագործեք, դուք կարաք ձեր գնաց ապարտամենտում ապրեք, կարաք ինքնուրույն վարձակալության տակ, կարաք փոխանցեք Best Western, որ ինքը ղեկավարի։ Ինչենք մենք այդ հնարավորությունը տալիս, որովհետև բավականին շատ հյուրանոցներ կան, որ արգելում են, հա, ասենք օրինակ հյուրանոցում ապրել, թե կամ ինքնուրույն վարձակալության տալ։ Խենք մենք նա թույլ տալիս, որովհետև նա մենք ձեզ օրենքով չեն կարող արգելենք։ Ու այն ընկերությունները, որ ձեզ դաժե պայմանագրով արգելում են, այդ պայմանագիրը չունի իրավաբանական ուժ, որովհետև ոչ մի դատարան երբեք այդպես պայմանագիրը չի հաստատի, այն առումով, որ եթե դուք ուզենաք ապրեք ձեր գույքում, ոչ մեկ ձեզ չի կարող արգելի։ Դուք կադաստրով սեփականատեր եք ու անիմաստ է պայմանագրում գրել, որ դուք չեք կարող ձեր գույքում ապրեք, որտեղ դուք կադաստրով իր սեփականատերն եք, հա։ Դրա համար մենք ոչ թե ձեզ արգելում ենք ու այդպես պրямо ասում ենք, որ դուք այդ հնարավորությունները ունեք։ Ուզում եք ապրեք, ուզում եք ինքնուրույն վարձակալություն տվեք, ուզում եք փոխանցեք Best Western-ին։ Պարզա որ ներկայային 99% սաղ ներդրողներով գնում է հյուրանոցին ապարտամենտներ, չի գնում դրա համար, որ ապրի ու չի գնում դրա համար, որ ինքնուրույն վարձակալության տա, որտեվ եկեք անկեղծել ենք, դժվար թե մեկը Best Western-ից լավ կարող հյուրանոց ղեկավարի, բայց մենք այդ հնարավորությունները տալիս ենք։ Ու այս պարագայում, եթե դուք որոշում եք ապրեք, թե կամ ինքնուրույն վարձակալության տակ, դուք ունեք երկու հատ կարևոր մուծում։ Առաջին մուծումը նա կոմունալն է շոթչիկով, հա, հոսանքը ու ջուրը ոնց կա, շոթչիկով մուծում եք։ Եվ երկրորդը, դա հենց այդ 800 դրամն է, որի վրա ես հիմա տես կանգնամ, հա, դա 800 դրամ քառակուսի մետրի ամսեկան սպասարկման գումարն է։ Ասենք օրինակի համար 22.3 քառակուսի բնակարանի ամսեկան սպասարկման գումարը կազմում է 17600 դրամ, ու այդ գումարի մեջ դուք ստանում եք հնարավորություն օգտվել կոմպլեքսում ամեն ինչից անվճար, բացի ռեստորանից ու մասաժի կաբինետից։ Սպա կոմպլեքսը, բասենները, ջակուզիները, խամամները, սաունաները, ֆիթնես կենտրոնը, ամեն ինչ մտնում է այդ գումարի մեջ։ Նաև այդ գումարի մեջ մտնում է ախրանան, տարածքի ուբորկեն, բասենների ջրի մաքրությունը, ամեն ինչը մտնում է այդ գումարի մեջ։ То есть եթե դուք որոշում եք ապրեք թե կամ ինքնուրույն վարձակալության տակ, դուք ունեք երկու հատ կարևոր մուծում՝ կոմունալը շոթչիկով, հոսանքը ու ջուրը, ու առանձին սպասարկման գումարը, որը կազմում է 800 դրամ քառակուսի մետրը ամսական, հարգելի գործընկերներ։ Իմ կարծիքով այդ սլայդով մաքսիմալ պարզ ներկայացիմ, անցնենք մյուս սլայդին, երկու բառով նկարագրեմ Հայաստանի հյուրընկալության ոլորտի տվյալները եւ ընդհանուր տուրիստական սեկտորի տվյալները։ 2025 թվին Հայաստանում 2.2 միլիոն տուրիստ ա եկել, հանգստանալու մեր ընդհանուր հյուրընկալության ոլորտի շրջանառությունը կազմել է 117 միլիոն դոլար, տարեկան տուրիստական ոլորտի աճը կազմել է 15% եւ առանձին մի թիվի վրա եմ ուզում շեշտ տանեմ, նա թիվն է, որը Տուրիզմի կոմիտետի էկոնոմիկայի նախարարության հայտնել է 23 թվին, որ Հայաստանում կա 30,000 հյուրանոցային ապարտամենտների դեֆիցիտ։ Ասենք խնդիրը որն է, եւ որ ինչ որ մա տուրիստ գալիս է Հայաստան հանգստանա, հաշվի առնելով որ հյուրանոցային ոլորտը Հայաստանում այնքան լավ զարգացած չի, մարդիկ ուզած թե կամ չուզած արդեն օրավարձով տներ են վերցնում ապրելու համար, որտեղ հյուրանոցներում թե կամ տեղ չկա, թե կամ գները շատ են բարձրանում, թե կամ լավ հյուրանոցներ չկան, հա, քաղաքի մոտիկ, ու մարդիկ արդեն տներ են վարձում, ու դուք ինձանից լավ գիտեք սեզոնի ժամանակ ամառը տների գինը ինչա դառնում, հա, դառնա ոսկի, Շարբախումի սենյականոցը դառնա ոսկու գին։ Ու այս նորությունից հետո եւ որ արդեն տուրիզմի կոմիտետի էկոնոմիկայի նախարարության օֆիցիալ հայտով դուրս եկավ, որ Հայաստանում կա 30,000 հյուրանոցային ապարտամենտի դեֆիցիտ, դրանից հետո սկսավ ակտիվ շինարարությունը հյուրանոցների, ներկայային Հայաստանում կառուցվում է 40-ից ավել հյուրանոց, որտեղ դուք կարող առնեք հյուրանոցային ապարտամենտներ, բայց այդտեղ մի կարևոր կետ կա, Ժողովուրդ ջան, այդ 40 հատ հյուրանոցից մենակ եթե չեմ սխալվում 7 թե կամ 8 հյուրանոցն է, որ համագործակցում են միջազգային հյուրանոցային ցանցի ստանդարտներով։
Խի, այս կետից հետո անդրադառնանք արդեն իրավաբանական հարցերին ու կակրասկի պատասխանեմ խի։ Խնդիրը հետևյալն է, որ ցանկացած կառուցապատող եւ որ կառուցում է կապ չունի, բնակելի շենք, թե կամ հյուրանոցային շենք, ինքը մտածում է ոնց նա պետք է վաճառի, ճիշտ է։ Ու կառուցապատողի մոտ կա հետևյալ տարբերակները։ Տարբերակ համար 1, ինքը գրանցում է իր շինարարությունը որպես բնակելի տարածք։ Եվ որ ինքը գրանցում է նա որպես բնակելի տարածք, ինքը ստանում է լիքը բոնուսներ։ Ասենք օրինակի համար ինքը կարող է վաճառը եկամտահարկով։ Ինքը կարող է առաջարկի Արցախի ժողովրդի ծրագրի սերտիֆիկատների առաջարկ։ Ինքը կարող է նորակառույց ընտանիքների համար առաջարկի լավ իպոթեկ։ Ինքը կարող է զինվորների համար իրանց սերտիֆիկատով առաջարկի բնակարաններ։ Բայց ինքը իրավունք չունի շահագործվի որպես հյուրանոց։ Հայաստանի օրենսդրությամբ բնակելի շենքը իրավունք չունի շահագործվի որպես հյուրանոց։ Ու դրա պատճառով ոչ մի հատ միջազգային օպերատոր չի ղեկավարում տարածքը, որը թղթաբանության համարվում է բնակելի։ Ու դրա պատճառով հիմա բավականին շատ հյուրանոց են կառուցվում, որտեղ դուք կարաք եկամտահարկով բնակարան առնեք ու կարաք տենաք, որ իրանք միջազգային օպերատորի կողմից չեն ղեկավարվում։ Տենց կոմպլեքսներում դուք առնում եք բնակարանը, որ ինքնուրույն զբաղվեք վարձակալությամբ։ Եթե նա ձեզ ձեռնատու է ու դա ուրիշ բան, բայց եթե դուք ուզում եք, որ ձեր կոմպլեքս ղեկավարի համար մեկ միջազգային օպերատորը, տարածքը պիտի հասարակական։ Ու եթե ինքը դառնում է հասարակական, արդեն ցավոք սրտի այդ սաղ ծրագիրները չեն գործում, որտեղ եկամտահարկը եւ մնացած ծրագիրները գործում են միայն բնակելի շենքերի դեպքում, հա։ Ու մենք էլ նույն ընտրություն ունենք։ Մենք կարող ենք թե կսարքենք բնակելի հատված, վաճառենք բնակարաններ ու ամեն ներդրող ինքնուրույն զբաղվի վարձակալությամբ, թե կամ գնանք դժվար ճանապարհով, սարքենք հասարակական շինություն, հրաժարվենք շատ բոնուսներից, որոնցից մենք կարող ենք օգտվենք, հա, եկամտահարկից եւ մնացածը, բայց օֆիցիալ օրենքով կանայինք գործենք որպես հյուրանոց։ Ու մենք ընտրել ենք այս ճանապարհը։ Դրա համար հարգելի գործընկերներ, մեր մոտ չի գործում եկամտահարկը, նորակառույց ընտանիքների համար իպոթեկան, Արցախի ժողովրդի համար սերտիֆիկատը եւ եկամտահարկը եւ մնացածը, հա, զինվորների համար ծրագիրը։ Բայց մենք օֆիցիալ հյուրանոց ենք։ Դուք գնում եք հյուրանոցային ապարտամենտներ։ Կադաստրում հենց այդպես գրվում է կադաստրային վկայականում, որը դուք հասարակական հյուրանոցային ապարտամենտի սեփականատեր եք։ Ու սա ձեզ թույլ է տալիս օֆիցիալ, որ ձեր բնականը շահգործվի որպես հյուրանոց, որ ինքը booking-ում Airbnb-ում նշվի որպես հյուրանոց, որ միջազգային օպերատոր գա ղեկավարի այս կոմպլեքսը, ու ինքը համապատասխանի սաղ միջազգային հյուրանոցային ցանցի ստանդարտներին։ Նաև նշեմ իրավաբանական հարցերի շուրջ, որ նմուտ կնքում է նախնական պայմանագիր արկու վաճառքի բնակարանի, որը հետո գրանցվում է կադաստրում ու ամենավերջում մենք տալիս ենք կներեք, որը հետո հաստատվում է նոտարում ու ամենավերջում մենք տալիս ենք արդեն կադաստրային վկայականը եւ որ արդեն շենքը կառուցված է։ Դե կա պայմանավորված մաշինացությունը, շնչին ավարտը մյուս տարվա վերջն է։ Դրան մենք էլ կանդրադառնանք։ Երկու բառով նկարագրեմ մի քանի հատ կարևոր ապահովություններ, որ ունեն մեր ներդրողները այս պրոյեկտի շուրջ։ Առաջի կարևոր ապահովությունը նա է, որ սա գործարքները, սաղմությունները ամեն ինչ անում են կառուցապատողի սարածող հաշվի համարին։ Նա նշանակում է, որ ձեր վճարած գումարները հետո են հատուկ հաշիվ, որտեղ գումարը սառնում է, մինչև կառուցապատողը ձեզ չհանձնի գույքը ու կադաստրային վկայականը։ Ինքը չի կարող այդ գումարը օգտագործի։ Սա շատ կարևոր կետ է, որը թույլ է տալիս մեր ներդրողներին հանգիստ լինել, որովհետև իրանց գումարները բանկում սառեցված են ու կառուցապատողը այդ գումարը կարող ստանա ամենավերջում եւ շենքը հանձնի։ Դրա պատճառով մեր շինարարությունը կատարվում է զուտ Սիփշն ընկերության ֆինանսական միջոցներով, մենք ունենք ոչ մի հատ բանկային կրեդիտ, ոչ մի հատ ինվեստոր, որ այդ սա ֆինանսավորում է, սա կատարվում է մեր ընկերության ֆինանսական միջոցներով։ Առանձին նշեմ, որ սա պայմանագիրները մեր մոտ կնքվում են ու հաստատվում են նոտարով, то есть մենք կնքում ենք պայմանագիր, հետո նոտարում հաստատում ենք ու սա գործարքները կատարվում են նոտարով։ Բացի նրանց նշեմ, որպես արդեն ասել եմ, մենք սա ներդրողներին տալիս ենք կադաստրային վկայական, կադաստրով ձեր հյուրանոցային ապարտամենտը գրանցում է, որ նա ձեր սեփականությունն է, հարգելի գործընկերներ։ Ու առանձին նշեմ, որ մեր մոտ կա այդպես ծրագիր, որ եթե ընթացքում վաճառքի ինչ որ մի հատ խոչընդոտ առաջացավ, թե կամ ինչ որ խնդիր ու դուք չեք կարող շարունակել ձեր ամսական մուծումները, դուք ունեք հնարավորություն ձեր գումարը հետ ստանալու։ Եթե չեմ սխալվում, Ամերաբանկից իրանց 2.4% շտրաֆ է վերցնելու, մենք մեր կողմից ոչ մի շտրաֆներ չունենք։ Եթե Ամերաբանկի շտրաֆն է, ոնցպես գարանտ сделкայի, ինքը 2.4% շտրաֆ է ձեզ վերցնելու, եթե դուք գումարը հետ վերցնեք, բայց մնացած գումարը ամբողջովին դուք կարող ցանկացած պահին հետ վերցնեք, հարգելի գործընկերներ։ Առանձին մի քանի հատ կարևոր կետ եմ ուզում նշեմ, որը ներկայացնում է, որ մեր ներդրողները խուսափում են տարբեր տիպի ռիսկներից։ Առաջի հերթին սա շատ լիկվիդ գույք է, հա, հայերեն լիկվիդ բառը չգիտեմ, դրա համար ռուսերեն ասին։ Լիկվիդը նա նշանակում է, որ դուք ցանկացած բանի կարող եք այդ գույքը վաճառեք եւ ձեր գումարը հետ ստանաք, հա, ասենք ինքը հեշտ վաճառվող գույք է, որը ցանկացած բանի դուք կարող եք վաճառեք ու ձեր գումարը հետ ստանաք։ Բացի նրանից Best Western միջազգային ցանցի կողմից գործում է buyback ծրագիրը։ Սա ինչ է նշանակում։ Եթե դուք 5 տարուց ավել կադաստրով սեփականատեր եք, ասենք գույքը հանձնելուց հետո ստացա կադաստրային վկայականը, 5 տարի հետո
Եթե ուզում եք վաճառեք, պայմանագրով առաջի հերթին պետք է առաջարկեք Best Western-ին։ Best Western-ը ձեզ անում է ֆինանսական առաջարկ, եթե նա ձեզ ձեռնատու է, ինքը միանգամից հետ է առնում ձեզանից ապարտամենտները։ Եթե նա ձեզ ձեռնատու չի, երկրորդական շուկայում ում ուզում եք վաճառեք։ Շատ են հարցնում, բայ եթե ես ուզում եմ օրինակի համար երկրորդ տարին վաճառեմ, այս параգրաֆը բայբեք ծրագիրը գործում է թե ոչ, չէ, բայբեք ծրագիրը գործում է, եթե դուք 5 տարուց ավել եք կադաստրով սեփականատեր եք։ Եթե դուք ուզում եք երկրորդ տարում ծախեք ձեր ապարտամենտները, կարող եք ինքնուրույն նա վաճառեք երկրորդական շուկայում։ Իսկ եթե դուք ուզում եք հենց վաճառեք ֆինանսային համալիրին, նա հնարավոր է, եթե դուք 5 տարուց ավել կադաստրով սեփականատեր եք։ Նաև տարբեր տիպի ռիսկները խուսափելուց կնշեմ, որ միջին եկամտաբերությունը ֆինանսային ապարտամենտի 2-2.5 անգամ ավելի բարձր է, քան թե ինքնուրույն վարձակալության դեպքում մի սենյականոցի, հա, օրինակ։ Շատ կոպիտ օրինակ բերեմ, հարգելի գործընկերներ, ասենք, այսօր դուք Երևանում գնել նորակառույց շենքում մի սենյականոց բնակարան կահավորված, չեմ ասում շատ շքեղ, չեմ ասում շատ վատ, միջին նորմալ բնակարան է, հա, 70-80 հազար դոլար է։ Ու դուք այս բնակարան տալու եք ամսական 400-ից 500 դոլար վարձով, որը կազմում է տարեկան միջին 5-ից 6% տարեկան եկամտաբերություն։ Նույն 400-ից 500 դոլար եկամուտը դուք կարող ստանաք մեր մոտ, եթե գնեք 22.3 թե կամ 24 քառակուսի մետր բնակարանը, որի արժեքը մոտապես 45-ից 50 հազար դոլար է։ Հա, ու այս параգրաֆը մենք կարող հաշվարկենք, որ մեր եկամտաբերությունը ավելի բարձր է, 10-ից ու ավելի բարձր եկամտաբերությունը, ու եթե այն հաշվարկի դեպքում, եթե հյուրանոցը ամենավատագույն սցենարով է աշխատում 50% զագրոսկա, իսկ եթե զագրոսկը լինի մեր նախատեսած զագրոսկի 70%-ից ու ավել, ձեր եկամտաբերությունը դառնա ավելի բարձր, հա։ Առանձին նշեմ, որ մեր մոտ եկամուտը բաժանվում է հետևյալ ձևով։ Ուրեմն ձեր եկամուտը ոչ մի ձև կապված չի կոնկրետ ձեր բնակարանի հետ։ Սա ինչ է նշանակում։ Սա հյուրանոցի ապարտամենտների եկամուտը հավաքվում է մի հատ կատյոլ ու բաժանվում է սա վաճառված քառակուսի մետրներին։ Ասենք պայմանական, հա, պրոստը ասես օրինակ բերեմ, չգիտեմ, հյուրանոց ունեցել է, չգիտեմ, 10 միլիոն դոլար եկամուտ։ Ես պրոստը օրինակն եմ բերում, թե հա կապ չունի, ինչքան եմա կլինի։ Այս եկամուտը բաժանվում է սա վաճառած քառակուսի մետրներին, որը մենք վաճառել ենք։ Ստանում ենք քառակուսի մետրի եկամուտ ամսական։ Ու ինքը բազմապատկվում է ձեր գնաց քառակուսի մետրներին։ Այսինքն ձեր համար вообще կապ չունի։ Բնակարանը առաջի հարկա, չորրորդ հարկա, բականայում, արագածը նայում։ Ձեր բնականում այսօր մարդ ապրում է, չի ապրում։ Դուք ձեր եկամուտը ստանում եք, որտեղ ֆինանսիա եկամուտը հավաքում met կատյոլ բաժանվում է սաղ ներդրումների մեջ։ Մաքսիմալ դեմոկրատիկ տարբերակ է, հարգելի գործընկերներ։ Ու նաև նշեմ, որ ոչ մի հատ ռիսկ գույքի հետ կապված եւ մնացած հարցեր կապված դուք չունեք, որտեղ սա ղեկավարումը կատարում է Best Western իր ստանդարտներով, սա գույքի պատասխանատուն Best Western-ը։ Ասենք, եթե դուք բնակարան եք առնում, որ ինքնուրույն վարձակալության տակ, դուք բավականին ռիսկներ ունեք, որտեղ գույքի վնասում կարող լինի, հաճախորդ այսօր կարող վճարի, մյուս ամիս չվճարի, հաճախորդը կարող կորի, դուք դիթ հազա հաճախորդ ունեք, որի տունը տակ վարձակալությամբ ու լիքը տարբեր խնդիրներ կան։ Մեր բարեկամ այդ խնդիրները չկան, որտեղ սա ղեկավարում անում է Best Western ստանդարտով ու իր տոկոսի մեջ մտնում է ամբողջովին սա գործողությունները, դուք ոչ մի բանի հետ գործ չունեք, հարգելի գործընկերներ։ Կներեք։ Անցնենք մյուս սլայդին, կուզեմ ներկայացնել մեր շինարարական գրաֆիկը։ Ներկայապես մենք ավարտել ենք շինի հրապարակը, ապրիլի 11-ին մեր մոտ գալիս է Best Western դիլեգացիան Իտալիայից։ Մենք անում ենք օֆիցիալ շինացան բացում։ Եթե այս վիդեոն դուք տնեք մինչև ապրիլ 11-ը հրավիրում եմ ձեզ մեր օֆիցիալ շինացան բացմանը, ժամը 1-ին է լինելու։ Այս շինացան բացմանը լինելու է Best Western դիլեգացիան, Ֆաբրիցիո Դորյան, իր թիմով այսի մեր տարածաշրջանի տնօրենն է Իտալիայից։ Նաև առանձնելու է մեր թիմը, մեր տնօրենությունը ու նաև Եղվարդի քաղաքապետը ու հնարավոր է մարզպետը ել լինեն այս միջոցառմանը։ Ապրիլի 11-ից հետո մենք արդեն սկսում ենք մեր շինարարական գործողությունները, ավելի կոնկրետ ապրիլի 12-ից մենք սկսում ենք փորել կատլավանները ու մայիսին արդեն սկսում ենք բետոնային գործերը ֆունդամենտի։ Դա ինչով կապված շինարարության հետ կապված, հա, եւ ավարտը շինարարության մեր մոտ նախատեսված է հոկտեմբեր-նոյեմբեր 2027 թվի, դեկտեմբեր-հունվար արդեն ինքը անցնում է ղեկավարման Best Western-ի ու հունվար-փետրվար 28 թվից հյուրընկալը սկսում է շահագործվել։ Հարգելի գործընկերներ, այս սլայդով մենք ամփոփել ենք տենց կարևոր հարցերի պատասխանը, իմ կարծիքով տենց հարցի մեծամասնական պատասխան ես հույսով որ տվեցի։ Հիմա անցնենք ամենահետաքրքիր սլայդներին, որի շուրջ մենք սա հավաքվել ենք, դա գների արժեք, հա, բնակարանների արժեքը։ Ներկայ քառակուսի մետրի արժեքը մինչև ապրիլի 20-ը մեր մոտ կազմում է $1950։ Նշեմ, որ նախկին վաճառքի փուլը մեր մոտ $1790 էր, որը գործում էր մինչև մարտի 20-ը, ու նախկին վաճառքի փուլում մենք վաճառել ենք 60% սաղ ապարտամենտները։ Ներկայային կոմպլեքսում մնացել է 40% ազատ ապարտամենտներ։ Ներկայային քառակուսի մետրի արժեքը $1950, որը գործում է մինչև ապրիլի 20-ը։ Արդեն մայիսից սկսած նոր գինա գործելու, որտեղ մայիսից արդեն մենք սկսում ենք ֆունդամենտի գործերը, սկսում ենք արդեն ֆունդամենտներ լցնել, դառնալու $2200 քառակուսի մետրը եւ առանձին նշեմ, որ մինչև տարվա վերջ գնային բարձրացումը կազմել է մինչև $2500 հարգելի գործընկերներ։
Էդի ինչ որ կախված գնի աճման հետ։ Ներկա պայն քառակուսիմետրի արժեքը $1950 է։ Մենք ունենք ապարտամենտներ 18.9 քառակուսից մինչև 59.1 քառակուսիմետր։ Շատ արագ փորձեմ թվարկեմ սա քառակուսիմետրների արժեքները։ Նշեմ, որ այս գումարի մեջ արդեն մտնում է կահավորումը, տեխնիկան, դիզայներական վերոնորոգումը, ամեն ինչը։ Մենք վաճառում ենք ապարտամենտները ամբողջովին կահավորված։ Արդեն որը համապատասխանում են Best Western ստանդարտով։ Ոչ կահավորված տարբերակով մեր մոտ տարբերակներ չկան։ 18.9 քառակուսիմետրի արժեքը $36,855, 22.3-ը 43,485, 24 քառակուսին $46,800, 27.6-ը 53,820, 39.5 քառակուսին $77,000, 45 քառակուսին $87,750, 52 քառակուսին $97,890 ու 59.1 քառակուսին $115,245 կահավորված տեխնիկայով դիզայներական վերանորոգումով։ Հարգելի գործընկերներ, սա ինչ որ կախված գների հետ։ Անցնենք առանձին վճարման մեթոդների հետ։ Ներկա պայն կառուցապատողի կողմից գործում է փուլային մաս վճարման հնարավորությունը, որի ընթացքում ցանկացած երկրի քաղաքացի նակնի Հայաստանի քաղաքացի, Ռուսաստանի, ԱՄՆ-ի, Եվրոպայի, Վրաստանի, որտեղ մենք բավականին շատ ներդրողներ ունենք Սփյուռքից, ով Ռուսաստանի, թե կամ ԱՄՆ-ի, թե կամ Եվրոպայի քաղաքացի է, ցանկացած երկրի քաղաքացի համար մեր մոտ գործում է այս փուլային վճարման հնարավորությունը։ Ինքը հետևյալ ձևով է, ուրեմն 24 ամսով է, 10% ամրագրումն է եւ 20% արժեքը, տան արժեքը կարակ թողնեք ամենավերջում բանալին ստանալուց նոր վճարեք, հա 25-րդ ամսին։ Մի հատ էլ 24 ամսով է, մաս վճարումը 10% առաջի կախավճարն է, 20% կարակ թողնեք ամենավերջում բանալին ստանալուց նոր վճարեք։ Սա ինչ որ կախված փուլային վճարման մեթոդների։ Առանձին նշեմ, որ մենք մեր հարգելի գործընկերների համար ունենք շատ լավ նվերներ, մինչև ապրիլի 20 առաջ 20 ներդրողը, ով գնի յուրացան ապարտամենտը ստանում է 3 հատ նվեր։ Առաջին նվերը նա VIP card-ն է, White Garden Spa Hotel-ի, որը թույլ է տալիս ձեզ տարվա ընթացքում 14 օր մեր յուրացան համալիրում հանգստանալ ամեն ինչից անվճար։ 14 օր անվճար գիշերներ, սպա կոմպլեքսով, ռեստորանով, ամեն ինչով սա անվճար 14 օր VIP card-ն է։ Բացի նրանից մենք տալիս ենք երկրորդ նվերը։ Սա Best Western Premier Card-ն է, որը ձեզ թույլ է տալիս ստանալ 25% զերծ սաղ աշխարհի 4700 հյուրանոցում Best Western-ի, որը գտնվում է 120 երկրում։ Ու առանձին առաջի 20 ներդրողի համար այս վաճառքի փուլում մեր մոտ գործում է հատուկ զերծ 500,000 դրամ զերծը, որը մենք տալիս ենք բնակարանին, բնակարանը առնելուց մինչև ամսի ապրիլի 20-ը առաջի 20 ներդրողի համար։ Առանձին նշեմ, որ մեր մոտ կա հավելյալ զերծ մինչև 5%, մի քանի բնակարան գնելու դեպքում։ Երկու բնակարան գնելու դեպքում 2%, 3 բնակարան գնելու դեպքում 4%, կներեք 3 բնակարան գնելու դեպքում 3, 4 բնակարան գնելու դեպքում 4, 5 բնակարան գնելու դեպքում 5%։ Սա լավ առաջարկ է, որտեղ մենք բավականին շատ ներդրողներ ունենք, ով առել է 3 հատով, 4 հատով, ունենք ներդրող ով առել է 15 հատ բնակարան, ասենք եթե մեր դիտողներից կան ներդրողներ, ով ցանկանում են 10 հատից ավելի բնակարան գնել, մենք իրենց համար հատուկ առաջարկներ ունենք, արդեն հանդիպան ժամանակ կներկայացնենք։ Նաև ես իմ կողմից ձեր ժամանակը խնայելով պատրաստել եմ ամսական մուծումը ինչքան կլինի հետևյալ հաշվարկով։ Հաշվարկել եմ հետևյալ ձևով, ուրեմն 20% կախավճար դեմից 20% վերջում 500,000 դրամ զեղչը հաշվել ենք եւ մայր գումարը բաժանել ենք 24 ամսվա։ Ու այս պարագայում մենք առանց տենանք, որ օրինակ 18.9 քառակուսիմետրի ամսական մուծումը լինելու է $888, 22.3 քառակուսին $1,054, 24 քառակուսին $1,136 ամսական, 27.6-ը $1,312 ամսական, 39.5-ը $1,892, 45 քառակուսին $2,160, 50 քառակուսին $2,414 ու 59.1 քառակուսին $2,848 ամսական, հարգելի գործընկերներ։ Հարգելի գործընկերներ, նաև նշեմ, որ ներկայապային կոմպլեքսում 60% ապարտամենտները վաճառված են, փոքր ապարտամենտների 80%-ն է վաճառված, մեծ ապարտամենտների մոտավորապես 40%-ն է վաճառված, եւ եթե դուք ուզում եք գնել յուրացան ապարտամենտ ամենալավ տեսարանով եւ ամենալավ դիրքով, կառաջարկեմ մի քիչ տապեք, որովհետեւ մենք ամեն օր ունենք 8-ից 10 հատ հանդիպում եւ բավականին շուտ է մեր մոտ վաճառքները կատարվում, որ պատկասնեք, այդ 60% բնակարանները մենք վաճառել ենք 2.5 ամսվա ընթացքում։ Առանձին նշեմ ընդհանուր կարգը, вообще ոնց է կատարվում ամրագրումը, ինչ քայլերից է ինքը կառուցված, հա։ Առաջի քայլը դուք թողնում եք հայտը թողնելու համար կարակ այն WhatsApp-ում, որտեղ դուք ստացել եք այս վիդեոյի լինքը,
նշել, որ ուզում եք ամրագրեք, չգիտեմ, պրոստը գրեք ամրագրում բառը, մեր մասնագետները արդեն ձեր հետ կկապնվեն, մանրամասն սա հարցին կպատասխանեն ու արդեն կգրանցեն հանդիպման իմ հետ, որտեղ ես ձեր բոլոր հարցին կպատասխանեմ ու արդեն կօգնեմ ապագա ամրագրումը կատարել։ Երկրորդ քայլը էդի պայմանագիրն է, մենք ընկնում ենք պայմանագիրը եւ երրորդ քայլը դուք արդեն կատարում եք ամրագրումը 10% ձեր նախընտրած բնակարանից։ Առանձին նշեմ ընդհանուր տենց կալենդարով վաճառքի փուլը ոնց է գործում, մինչև ապրիլի 20-ը մենք հավաքում ենք հայտերը, մինչև ամսի ապրիլի 25-ը մենք կնքում ենք պայմանագիրները եւ մինչև ամսի ապրիլի 30-ը մենք արդեն ընդունում ենք ամրագրումները։ Ապրիլի 30-ից հետո մենք արդեն գործարքներ այս գնով էլ չենք կատարում, սկսել ենք արդեն $2200 վաճառքները, հարգելի գործընկերներ։ Նաև կուզեմ նշեմ մեր կոնտակտային ինֆորմացիան, առաջի կետում դուք կարող եք մեր գրասենյակի հասցեն, Դավթաշեն, Անաստասիա Միկոյանը 2/3, այս հայստով գտնվում է մեր գրասենյակը։ Երկրորդ բլոկում դուք կարող եք հեռախոսի համարները, վերևի հեռախոսի համարը 98 643 800, սա իմ անձնական հեռախոսի համարն է, եւ առանձին մեր ընկերության հետ համագործակցություն